դու չես կասկածում, չէ՞, որ ես հենց հիմա ինձ ցած կգցեմ։ Ուզես քեզ ցած գցես։ Ուրեմն այսքան մեր խոսերը քեզ համար ոչ մի բան էր։ Քեզ ինչ ա թվում, որ մի երկու հատ սրտաճում լիք բաներ ասացիր, մի հատ էլ խեղճ նայեցիր դեմքիս, պիտի քեզ հավատամ։ Դու մաքուր ես։ Այդ դրա համար են բոլորը քո աչքին կեղտոտ երևում։ Կանգնել։ Լսի, դու երեխա ունես ու դու սիրում ես քո երեխային, իսկ երեխային սիրող մայրը չի անի այն, ինչ որ դու ես պատրաստվում անել։ Դեց միայն եսասերներն են վարվում։ Երեխային սիրող մայրը իր ձագին ամտեր չի թողնի։ Այն ձագին, ում դուք սեփականաշնորել եք, ու եթե դու գնաս, ես ինձ ցած կգցեմ։ Ուզում ես քեզ ցած գցես։ Հա, դե գցի, խնդրեմ, գցի, ես քեզ չեմ խնդրելու։ Ստու էգոիստ ես, դու գիժ ես, դու անհույս գիժ ես, քեզ փրկություն չկա։ Այդ հարցը, ում փրկություն չկա ու ով պիտի փրկության մասին երազի։ Ես այսօր ինչի՞ չես կարողանում քնել։ Ինչ անե որ քնես, հա՞։ Ինչի՞ ես անհանգիստ։ Հիմա մենք քեզ կպարկացնենք, շուրերը կհանենք, որ դու քնես, հա՞։ Այ չեմ հասկանում, ի՞նչ է այդպես կատարվում։ Մեկ մրսում եմ, մեկ վարվում եմ, ոնց որ չիմանամ ոնց եմ ուզում ապրել այդ վիճակն է ինձ մոտ։ Աստված իմ, շնորհակալ եմ, որ չթողեցիր կյանքիս մեծագույն սխալը գործեմ ու բաց թողնեմ Հենրիին։ Հա, մամ, ինչ ա եղել։ Քնած էիր։ Չէ, մամ, ինչ քնած, քունս լրիվ փախել ա, երևի ես հիվանդանոցի ես վիճակից ա, մեր ընտանիքի վիճակից ա, չեմ համբերում, երբ լույսը բացվելու գնամ տուն։ Ծանր գիշեր ա, անվերջանալի ա թվում։ Ոնց եք, Արամիկը ոնց ա հանգիստ ա։ Քնել ա։ Մոնի, զանգել եմ, որ հարցնեմ, կարողա դու այդ Վլադի ախոր հեռախոսի համար իմանաս։ Չէ, մոն, որտեղից պիտի ունենամ դրա համարը, ես կյանքումս երևի մի անգամ եմ տեսել, բա քեզ ինչի ա պետք դրա համարը։ Դե Կարմենին միանալ չեմ կարող, ասեցի դրան զանգեմ։ Ինչ ա եղել, որ այս ժամին ուզում ես Կարմենի հետ խոսաս։ Ովը։ Մաման։ Մոնի, ոչ մի վայրկյան գլխիցս դուրս չի գալիս այդ աղջիկը։ Մամ, իսկ երբանից է, որ Կարմենից տեղեկություն չունենք։ Չգիտեմ ու ինչի հենց այսօր, ես գիշեր որոշեցի լսել նրա ձայնը, չգիտեմ, ուզում եմ լսել, թե կուս բղավի, ինչ ուզում է ասի, մենակ թե նրա ձայնը լսեմ։ Այ աստված իմ, չեմ սենց անհանգիստ։ Այ քեզ բան, մաման նենց խոսած վախեցա։ Վախենալու ժամանակը չի, ոչ էլ մտքերի մեջ ընկնելու։ Քնի։ Ինչ քնի է, կարող ա քրոջ ես ինչ-որ բան ա եղել հեն։ Աշոտիկ ջան, աշոտիկ, աշոտիկ ջան, աշոտիկ, վազգեն չի ջան, վազգեն չիք, արեսան ասում են որիշ չի աշխատում։ Thank you.
Ասացի վերջ, ես գնում եմ։ Դու ոչ մի տեղ չես գնա։ Ինչ ես ուզում ինձնից։ Դու հասկանում ես, որ ես մրսում եմ, էլ չեմ ուզում ստեղ մնանք։ Ուրեմն ուշադիր ինձ լսի։ Այստեղից մենակ մեկն ացած իջնելու։ Հասկացար։ Ինչ։ Քո երախան չպետի ծնվի։ Ես ես իչքան չարիք կոքում մեջ։ Ինչ ունես դու դեռ չծնված երեխայի հանդեպ։ Ինչ արել ինքը քեզ։ Ոնց կարող ես դու իմ երեխայի մահը կամենալ։ Որովհետև դու սպանել ես ինձ։ Դու սպանեցիր այն օրը, երբ հայտնվեցիր Վլադիս կյանքում։ Դու մարդա սպանես, ու քո երեխեն չպիտի ծնվի, քո երեխեն պիտի մեռնի, ու բոլորդ պիտի մեռնեք, բոլորդ պատժվելու եք, որ ինձ հետ այսպես եք վարվել։ Մի հատ նայեք, որտեղ եմ հասել, մի հատ նայեք, որտեղ եք ինձ հասել։ Կարմեն, երբեմն ժամանակավոր մահ ես ուզում, ինձ մոտ էդ պահն է հիմա, բայց ուզում եմ հետո բացել աչքերս ու տեսնել զավակներիս կայացած երջանիկ մանոք։ Դու ապացուցեցիր, որ կարող ես թռչել։ Կարող ես ծիծաղել մահվան վրա ու թքած ունենալ կյանքի վրա։ Ոյ, Օդոմ, Օդոմ, չո, ինչի չես քնում, ոնց քեզ պիտի ես քնացնեմ, հա, ինչի ես տանջվում, բալես, ինչի ես անհանգիստ, քնի, հա, ջան, դե քնի, Ապրիմ տղայն արդիմ, աչուկները տրում իմա, դե կնի։ Կարմեն են երկուսից տարբերը, ասես առանձին հանրապետություն լինի, ասես ընտանիքից ու ամբողջ աշխարից նեղացած լինի։ Բայց ժամանակին աշխուշ ու կյանքով լեցուն աղջիկ էր։ Վլադին հանդիպելուց հետո ամեն ինչ փոխվեց։ Թող լույսը բացվի, թող լույսը բացվի, կգտնեմ քեզ Կարմեն։ Thank you.
Գնացիր, ինձ մենակ թողեցիր, արդար չէր, ճիշտ չէր, մենք պլաններ ունեինք. Արես ինչ կայֆա, մաքուրոտ, ազատություն, շունչ, զգում եմ վաղորդյան սյուքը, այդ ենց, պատրաստ եմ թրիչկի, հեյ! Եվ սա քո սիրելի վայրնա, խորիկ. Հա, ես ինձ տեղ ազատ եմ զգում. Բայց մի տեսակ շատ վախենալու է. Հա, ինչն է վախենալու, ակարակը, նես կայֆա, որ ուզում ես թռնես. Վախենալու չէ, որ կես ծածկցեցիր, թե թռիչք էիր ուզում. Ինչ նրան ետ չպահացիք։ Ես չիմացա, թե ինչ կատարվեց։ Չիմացաք ինչ կատարվեց, թե դուք նրան ծածկցեցիք։ Ես։ Այո, դուք։ Հալա ինչի պտի, աղջիկս սենց խորդ ու բորդ ճանապար անցնի, իրա երջանգություն ինչի պտես ես դժվարությամբ տրվի։ Ես դեր չեմ հանդիպել մի մարդու, առանց դժվարության հասած լինի երջանգություն։ Լսի, Ադամ, ասում եմ, կարող ա, է դրա մահը բարդ են աղջկաս վերա։ Ինչ ասեցիր։ Չէիր ուզում մեր երեխում տեսնել, խնդրեմ, Կարմենը մեզ ազատեց իր ներկայությունից։ Ինձ ես մեղադրում։ Մեր երեխեն չկա, Կարմենից կորցրեցինք, հիմա ինչ կարևոր ա, ով ա մեղավոր։ Դա ինչ սովորություն է, ինչ որ մի բան ալինում, անպայման մեղավոր ենք պնտրում։ Բայց ինչ կլիներ, եթե ես նրան տանից չէ անեի։ Դու նրան տանից անեցիր, իսկ ես թողեցի, որ դու դա անեիր։ Այդ ժամանակ մենք Կարմենին կորցրեցինք, անտերության մատնեցինք, փողոցը դարձրինք նրա տունը։ Մեր աղջիկը կործանվեց մի մարդու պատճառով, ու ինքը կարժանա իմ դառը դատաստանին։ Գնա կորի աչքիցս քո վրեժով, ինձ թող իմ վշտի հետ։ Եթե ես էլ Կարմենից չեմ տեսնելու, քո վրեժը ում ա պետք։ Ավելի հեշտ էր մեռնել, քան ապրել ես ողբերգությունը։ Ես ոնց դիմանամ ես ցավին։ Ես փորձում էի հեռանալ։ Եթե ինչպես դուք եք պնդում նրա ցանկությամբ եք բարձրացել տանիք, ապա պետք է ջանայք առաք հեռանալ այնտեղից։ Ես փորձում էի։ Իսկ ինչու չստացվեց։ Որովհետև բռնում էր ինձ Կարմենը, չէր թողնում։ Ու երբ նորից բռնեց ձեզ, փորձեցիք նրանից ազատվել և ցած գցեցիք նրան։ Ես ոնց որ դուք շատ եք ուզում, որ ես իրան գցած լինեմ, բայց ես չեմ դա արել։ Ես չեմ դա արել։ Դա ոչ իմ միջամտությամբ ա եղել, ոչ էլ իր ցանկությամբ։ Դա պատահմամբ ա եղել, պատահմամբ եղավ, ինքն էլ չէր ուզում դա։ Իսկ մենք սենց էինք պայմանավորվել,
Հա? Մենակ թողեցիր ու գնացիր։ Լսի, բայց ես չէի պատկերացնում, որ կարամ քեզ այսքան կարոտեմ։ Դաժը կարամ սիրեմ այսքան։ Իսկապես կարոտել եմ քեզ։ Да. Ուֆ։ Զուտ մտածի։ Իրանք շատ դաժան ճակատագրի են արժանանալու։ Ես քո կիսատ թողած գործը ավարտին եմ հասցնելու։ Խոստացել էի մոտդ գալ պարզ ճակատով, բայց վերջերս հաճախ եմ սկսել դրժալ խոստումներս, ինչն ինձ պատիպ չի բերում, թե պետ ինչ արած, ստիպված եմ ես ինձ դեմ գնալ, Արամիկին ողջ եմ թողնում, որովհետև աններելի կլինի, եթե աղբերս երկրորդ ծավակին էլ կորցնի։ Հետո մի սենց բան էլ կա, ես չեմ կարող քեզ հետ ազնիվ չլինել ու չասել, որ Արամիկի փոխարեն ես նույն բանը կանեի։ Այսինքն ես արել եմ դա, ես նույն բանը արել եմ, սպանել եմ կնոջս, անմեղ կնոջս, որն ինձ պահի տակ մեղավոր թվաց, բայց միայն դավաճանության միտքն ա թույլ տալիս գնալ կտրուկ քայլերի, իսկ դու Արամիկի քթի տակ ծիծաղել ես նրա վրա, բայց դա կապ չունի, ես կպատժեի նրան, եթե քրոջ մահը չլիներ։ Հուսամ դու ինձ կհասկանաս ու կներես։ Պատկերացնում եմ ցավակ կորցնելը ինչ կլինի։ Մենակ ճիշտն ասա։ Հարցրու ասեմ։ Եթե ես Կարմենիս հետ հանգիստ ու համբերատար խոսեի, եթե ուշադիր լինեի իր նկատմամբ ու անեի ամեն ինչ իր համար, կփրկեի իրան, Կարմենս հիմա ողջ կլիներ։ Ինչի՞ չես խոսել, չես խոստացել օգնել։ Եթե հիշող սիմս ինչ չի դավաճան, հեղել են դեպքեր, որ հանգիստ խոսել ենք, զրուցել ենք իրար հետ։ Դու իրան ամեն ինչը ապահովել ես։ Հա, փողը տվել, ինչ պետք ա եղել ձեռքա բերել։ Լավ հայր ես եղել դու իր համար։ Լավ հայր չեմ եղել, լավ հայրը ոնց կարող իր զավակին ասած չլինի,
որ սիրում է իրը։ Չես ասել, բայց սիրել ես, չէ։ Հա, հա։ Ինքը հաստատ զգացած կլինի։ Չէ ասի։ Դու չես կարող իրանունից խոսել։ Իրա ուղը զբաղված էր, դեր զբաղված էր, ինքը չէր կարող իմ սերը տեսնել, մանամանդ որ սերը սետ կանել տեսանելի չէր։ Ես չեմ սիրում իմ զգացմունքները ցույց տանել, չեմ սիրում, որ մարդիկ տեսնեն իմ թուլությունները։ Կարաս ես տանը մնաս, ես քո մասին հոգ կտանը։ Ոնց եմ ես կեզ գնահատում սոս։ Սերը ցույց տալը թուլություն չի, հասկացի, պապ։ Ինչ լավ որ դու կաս, որ ինձ հետ ես, որ օգնում ես դիմանալու ապրել։ Ոնց ես, կարանք գնանք պրծանք սրանցից։ Առայժմ երևի հա։ Վանես լավ չես։ Վլադ, Ադանային պետ չի, ստեղ երկար մնա իրավիճակից ելնելով։ Այդ քեզ ինչ հարցեր են տվել այնտեղ։ Իրանք հակված են մտածելու, որ ես եմ Կարմենին մահվան հասցրել։ Հետո թող փորձեն իմ մոտ ասեն, կասեմ ես իրանց։ Բայց կարող է իսկականից ես եմ իրան մահվան հասցրել։ Եվ վերջ, Կարմենս չկա, զավակ կորցրած մայրը, միսյաս ավարտվեց, ավարտվեց, բայց ով ասում, որ ավարտվեց։ Մամա, ես ինչ ես արել, մամա, ես ինչ ես անում, մամա, տանջվում եմ, մերը, տանջվում եմ, ուզում եմ երջանիկ ու գեղեցիկ Երևան, բայց չի ստացվում, մամա, ցավը տանեմ, հանգստացի, հա, մամջան։ Դիտ մի ասա, ես ինչ անեմ, մի ասա։ Մամջան, ինչ ես քեզ այլանդակ է։ Ապարտվելա, գլխավոր ծաղրածուն հեռացել արենայից, այդ ծապարություններ չկան, սա ինչ բանա։ Մամջան, խնդրում եմ կեզ, կեզ հավակի էլի, կեզ չի զազում։ Ոչ մի ձև իմ ուզածով չստացվեց։ Ժպիտը սկործրեցի, աչկերիս պայլն էլ հետը։ Մամջան, մենք պիտի դիմանանք,
ուրիշ բան չի մնում մեզ։ Մենք պետք է ուժեղ լինենք։ Ռադիտ քաշե Արամիկ կեղտոտո։ Կեղծավորություն մի արա։ Մամ, ինչի ես հետ ստենց խոսում։ Քեզ նով է ընկել։ Քո մասին էի մտածում։ Հորդ խնդրում է, որ կաշիտ փրկի։ Մուրանալով, որ ևս երկու զավակ ունեմ, ևս երկու աղջիկ ունեմ, որ իմ կարիքը շատ ունեն։ Ուզում ես ծեցի, մամ ջան, կամ ծեցի հանգստացի։ Չէ, Արամիկ, չեմ կարող հանգստանալ, ոչ մի ձև չեմ կարող հանգստանալ։ Էլ չեմ կարող հանգստանալ, Արամիկ, չի ստացվի։ Ծեցի, մամ ջան, ի՞նչ կարող ուրաս ծեցի, եթե կարաս ինձ ծեցելով սպանելով ներես կլոջս, պահա ծեցի, մամա, խնդրում եմ, մամա ծեցի։ Մամիկ, բան ասա, մամա ջան, Մարիկա, Արամիկ, դա իմ իր մաման ինչ օրնակ է, մամա խոսա, մի բան ասա, հանգստացի, մամ ջան, ծեցի։ Արամիկ, հանգստացի, գնա, ես կմնամ մամայի մոտ։ Երկուսդ էլ դուրս գնացեք, չեմ ուզում, որ դու մնաս, գնացեք։ Մամ ջան, ինչ ես անում։ Փորձում էի երջանիկ լինել, բայց չստացվեց։ Կարող է քեզ մոտ ստացվի։ Չէ։ Գնա։ Գնա ախորդ մոտ։ Չեմ ուզում ոչ մեկին տեսնել, ոչ մեկին։ Սելիր, ես գիտեի, որ երեխակետ մի օր քեզ կանգնեցնելու են, սենց ողբերգական փաստի առաջ, գիտեի։ Ես երեխա եմ կորցրել։ Դու երեկին ինձ ասում ես սպասել էր։ Շատ ժամանակ չի անցել է նորից, երբ ես էլ իմ ատոմին հանձնեցի օղին։ Դա ուրիշ էր, չես կարող համեմատել, ուրա երեխա գտնես ու իմանաս, որ կոննա, ուրա ծնվասորվանից մեծ ասում ես, ամեն ընգնել հետ ցավաս ու ամեն քայլ հետ ուրախանաս։ Սիրուն ասեցիր, ընգնելուս ցավ ապրես, քայլելիս ուրախանաս, բայց քեզ համար չի ասված դա, ալիկ, քեզ համար չի, եթե դու լինեիր երեխեքիդ կողքին, չէր լինի էն ինչ եղավ։ Լև, Լև, ես ի վիճակի չեմ քո հանդիմանությունները լսելու։ Քո երեխեքը իրանց սաղ կյանքը ընկել են, ալիկ, իսկ դու փոխանակ լինեիր երեխեքիդ կողքին, դու քո կյանքը կայֆերով էիր լցնում։ Լև, ինչ լև,
Հեչել թե ամեն մի ինգնելը երեխեքիտ չի մոտեցնում Մահվան, չէ? Ես իմ սխալները լավ գիտե, ու պետ չի աչկս մտցնել։ Դու իսկի քո ընտանիքում տիրող ճգնաժամը չես կարողանում կարգավորել։ Դու հետ ինչ քայլեր ես անում, դու ոնց ես ուզում երկիրը դուրս բերել ես ճգնաժամից։ Ոնց ես դա անել, ալիկ։ Հիմա դու քո ընտանիքի հետ միասին ճգնաժամի մեջ եք։ Հա, քաղաքական գործիչ, ոնց ես անելու։ Էն որ ես քեզ միշտ աստված ասրել եմ, հեչ քեզ իրավունք չի տալիս ինձ հետ սենց խոսելու։ Բա լավա, որ հիմա դու այդպես տառապում ես։ Ես շատ անգամներ եմ փորձել իմ երեխեքին հետ պահել սխալներից։ Հա, արել եմ, արել եմ, բայց իմ ձևով եմ արել։ Այն թե երեխեքս ինձ հուսախապարին կոտրեցին ինձ։ Դու գիտեիր քո աղջկա խնդիրների մասին, գիտեիր, ոչինչ չէիր անում։ Կողքից միշտ ավելի հեշտ է, կողքից սխալներ ավելի լավ են երևում։ Թվերարկ ունեցողը ինչ իմանածը մերվակեսին տգլոր մարդու վիճակը, կամ միջև չհակնես մեկի կոշիկը, ոնց կարաս նրա քայլերը քննարկել։ Ես չեմ ասում, թե քեզնից լավն եմ, բայց արի բան մի ասա, հա՞։ Ես բոլորից լավ գիտեմ, որտեղ եմ սայտակել։ Ես այսօր երեխա եմ թաղել, ու գիտեմ, որ աշխարհում դրանից մեծ ծավ չկա։ Ինձ չեմ ներում, որ այսքան անզոր եմ քեզ օգնելու, ցավդ մեղմելու։ Դու ինձ օգնեցիր Արամիկի կյանքը խնայելով, դու ինձ օգնեցիր։ Դու գիտես, թե ես դա ինչի համար արեցի։ Հա, դու մարդասպան ես, ու քո երեխեն չպիտի ծնվի, քո երեխեն պիտի մեռնի, ու բոլորը պիտի մեռնեք, բոլորը պատժվելու եք, որ ինձ հետ այդպես եք վարվել։ Դեռ ինչքան ես պատրաստվում սենյակում փակված մնալ։ Էստեղ լավ է։ Չի կարող լավ լինել, որովհետև հաց չես ուտում, մարդկանց հետ չես շփվում։ Փակվել ես այս սենյակում ու վերջ։ Մոռանում ես, որ երեխա ես սպասում, որ քեզ հանգիստ է պետք։ Մարդակը նայել է, խնդրում եմ, ուզում եմ հետաք մնամ։ Հիմա այդ ամեն ինչը դուրս արի ազային մարդկանց, ովքեր քեզ են սպասում, քեզ համար հավաքվել են, որ շփվեն հետդ։ Ուզում են տեսնեն քեզ, գնա ասա։ Ադանե, ուշ։ Լավելի, խնդրում եմ, վեր կաց, երեխուն տուր, ես կպահեմ, վեր կաց, խնդրում եմ։ Լավելի, Ադանե, ինչ ես անում։ Ժամանակի հետ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Ես գնալով ամեն ինչ վատանում եմ։ Վլադ, կգնաս Ադանեի մոտ սենյակ։ Ինչ ա եղել։ Չգիտեմ, բայց ինձ թվում մենակ դու իրան կարող ես հիմա օգնել։ Thank you.
հասնար ստնաս, ոնց է ինչա։ Ենա մարդը գնացելի, սիրուն չիլնի ես էլ խարնում եմ։ Առաջարկում եմ միած սուրջ խմենք։ Հիմա մարդը են ասեմ թող կազմը գյուղի։ Ջանո, ինձ ապշեր յուրալն ես, տեղը չես գտնում, հա։ Ավո, ուզում եմ մտնում մոտը, բայց միև նույն ժամանակ էլ չեմ ուզում ուրիշի տանը ինձ սխալ պահել։ Հա, ճիշտ ես մտածել, պետ չի աղջկաս գլխին նորից խոսակցություն բերել։ Ես գնամ, հետո կզանգեմ Ադանեն, կտանամ ինքը ոնց է։ Լավ։ Սերիքը անդադար քեզ մեղադրես, մցրա այդ ուղեղդ։ Որքին ճամ ստացի։ Բացանում ես մարդ։ Թող։ Եկեք ես կողմ։ Մաման սխալ բան չասեց, որ ժամանակ գտներ Կարմենի ու Մոնիկայի համար, կարող է այսօր Կարմենի մահը չսգայինք։ Չես վրես նայում։ Չեմ կարա նայեմ։ Կարաս, բայց իմ վրա մի նայ, ներվայնացնում ես, ընդե նայի։ Կարող եմ մտնես ներս։ Մտնեմ ներս, ինչ անեմ։ Որ քրոջդ ու մորդ հետ լինես։ Ես էլ իրանց եմ ներվայնացնում։ Նենց արեք, որ քնեմ, անվերջ քնեմ։ Հերիկա, մամ, հերիկա։